Ձեռքի աշխատանքը գնալով ավելի ու ավելի է գնահատվում Հայաստանում։ Կան հայկտնային պայմաններում ձեռքի աշխատանքով կարողանում են եկամուտ ստեղծել, եւ դա շատ կարեւոր է, ասում է Homeland հիմնադրամի հիմնադիր Timothy David Strite, որ արդեն 17 տարի ապրում է Հայաստանում։ Armenia is my home, and when people asked me yesterday, they said, "So when are you going home?" I said, "I am home." Հայաստանն իմ տունն է։ Ինձ հարցնում են՝ երբ ես տուն գնալու, ասում եմ՝ ես տանն եմ, սա է իմ տունը։ Ես շատ մեծ պոտենցիալ եմ տեսնում այս երկրում, այս ժողովրդի մեջ։ Տեսնում եմ այս մշակույթի մեծ ներուժը, եւ դա ինձ աշխատելու ուժ է տալիս։ Have lots of discussions about what Armenia needs to be developed. Երկար քննարկումներ են եղել, թե ինչ գործ կարելի է անել, ինչի կարիք ունի Հայաստանը, եւ հասկացել են, որ ամենակարևորը աշխատատեղ ստեղծելն է, հատկապես կանանց համար։ Եթե աշխատատեղ է ստեղծվում, ուրեմն պետության համար հարկեր են ձևավորվում։ Կանխվում է ընտանեկան բռնությունը, քանի որ կինը կարող է ասել ոչ բռնությանը եւ հեռանալ, եթե կա դրա անհրաժեշտությունը, միայն եկամուտ ունենալու դեպքում։ Աշխատանք նշանակում է ավելի լավ կրթություն երեխաների համար, աշխատանք նշանակում է ավելի լավ սնունդ սեղանին եւ նշանակում է ավելի բարձր կյանքի որակ։ Ամենակարևորը աշխատատեղ ստեղծելն է։ Բազմաթիվ կանայք Հայաստանի մարզերից Homeland-ի համար ձեռագործիրեր են պատրաստում, որոնք արտահանվում են եւ վաճառվում արտերկրում։ Այդպիսով ապահովելով բարեկեցություն եւ զարգացում այն մարդկանց համար, ովքեր ներգրավված են այդ ծրագրում։ Ես միշտ ապրել այստեղ մեզ հետ։ Բայց դա այս ապրում եմ 17 տարի Հայաստանում, ես հիպոթոս Ֆինլանդիա եւ Նորվեգիա հիպոթոս Հայաստանում and this is where I start going into Russian. That is not just so many нужно. Այս տարի Մարիոտ Արմենիա հյուրանոցում կազմակերպված ամանորյա տոնավաճառն ամբողջությամբ ձեռքի աշխատանքներ էր ներկայացնում, եւ իհարկե հիմնականում կանայք էին այդ գործերի հեղինակները։ Սիրիայում դուք զբաղվում էիք զարդեր։ Չէի զբաղվում, տանտիկին էի, չէի զբաղվում։ Այստեղ որ եկանք, ստիպված պետքա բիզնես անենք, որպեսի կարանք մեր գործը անենք։ Դրա համար ընդհուված չէ, որ կանայք աշխատեն, ճիշտ է։ Չենք աշխատում մենք Սիրիա։ Մի լավ կողմ ունի այստեղ գալը փաստորեն։ Ձեզ հետ հետաքրքիր է աշխատել։ Շատ հետաքրքիր է։ Սկսվում, որ եկանք, չէի աշխատում, բայց այս երկու տարի էի, որ աշխատում եմ, ասում եմ Երանի, որ եկած էի, այդ վախտից աշխատեի։ Սինս ավտո գնորոք է, ես էլ ես արձատի գործով կսպաղվեմ։ Վարպետը նույնպես Սիրիայից եմ։ Այո։ Բազմազան նյութեր, ոսկուց, արծաթից, միշտ անգամ կենցաղային աղբից, այո, հենց թափոնից, Ջերմուկից Երևան էին բերել հետաքրքիր իրեր, որ արտադրված էին թափոններից բնապահպանական նշանակությամբ եւ վաճառքի նպատակով։ Արաղազարյան Լիդիան Արմենիա, սոցիալական զարգացման մենեջեր, ուրեմն այստեղ ներկայացնենք մի ծրագիր, որ կոչվում է Նորքյան թափոններին։ Իմաստը ինքը բնապահպանական եւ հմտությունների ուսուցման եւ նաեւ եկամտաբեր եկամուտ ստեղծող ծրագիր է։ Այսինքն մի կողմից մենք սովորացնում ենք երեխաներին, մասնակիցներին ծրագրի, թե ինչ ազդեցություն ունի ամենօրվա մեր թափոնը, եթե մենք այն նետում ենք ուղակի դուրս։ Ինքը նախ սովորեցնում է չթափել եւ երկրորդ սովորեցնում է այդ նույն աղբից ինչեր կարելի է պատրաստել։ Կարինե Գրիգորյանը, զանգակատուն բարեգործական հասարակական կազմակերպության տնօրենը, պատմեց, որ աղբից պետական իր պատրաստելը դժվար, բայց հետաքրքիր մտահրավեր է։ Այդ նույն թափոնները, որ արդեն օգտագործված են եւ պիտանի չեն, մենք նրանք վերացում ենք նյութի, եւ այդ նյութից պատրաստում ենք շատ գեղեցիկ, դուք ինքներդ տեսաք ինչքան գեղեցիկ իրեր։ Այս իրերը կարելի է եւ կենցաղում օգտագործել եւ նվիրել հարազատներին, ընկերներին եւ ինչու ոչ նաեւ վաճառել եւ բարելավել իրենց տնտեսական վիճակը։ Եվ ահա բնության մեջ ոչինչ չի կորչում։ Հնարավոր է անպետք իրը դարձնել պետական, ստեղծագործ մտքի, ձեռքի հմտության եւ նվիրված աշխատանքի շնորհիվ։ Շաքի Ավոյան, Ամերիկայի ձայն, Երևան։